Գրիչը մեր սենքն է նախաձեռնությունը ներկայացնում է։ Պատատվիր երկիր, ինչ ես կանգ առել, դե պոկվիր տեղից, որ անցնի գնա, ամենն այս ազգիս բգին է կանգնել, հոգնել է ազգս, թող հանգստանա, հիշողությունից ջնջիր այս տարին, նորը կարկատենք երեսին նրա, թող մնա կռիվն անցյալի գերին, ու մեր ներկայից վերանա, գնա, ինչ շատ են պատմել եղբայրներս մեծ, ինչպես են ապրել կռվի օրերին, ինչպես արկերի պայթյունների մեջ մանկության խաղից չկտրվեցին, թող այսօրվանից հետո չպատմեն, ու լացը սրբեն կորուստի ցավով, պատատվիր երկիր, այսքանից ավել, թող որ չհիշվեն օրերը սևով, պատատվիր երկիր, տարում ես հետոներ, ուր օրացույցները կարմիր են լցված, ուր մենք ձեռքներս առած գավաթներ, խմում ենք հպարտ հաղթության կենաց։ Գիշերն անշշուկ իջնում է հիմա քաղաքի վրա, ամեն բան լուռ է, ինչ-որ մի աղջիկ փնտրում է նրան, իմ սերը ուր է, սերը կորել էր կռվի ժամանակ, աչքի հետ պայթել ու տանկերի հետ վառվել էր սերը, հուշ է գլորվում նրա աչքերից, ամեն բան լուռ է, իր սիրելին ու իր սիրած յարը հարցնում է ուր են, չի գտնում նրանց աղջիկը կորած պայթած արկի հետ, չի գտնում նրանց այրված տանկի մեջ, վառվել են, չկան, հայրենիք դարձան սերն ու սիրելին, ամեն բան լուռ է, քնեց քաղաքը, որ հուշ էր դարձել, որ ինչ էին դարձել սերն ու սիրելին, քնիր աղջիկս, նրանք չեն գալու, հայրենիք դարձան։ Դեռ խմում են այն, ինչի համար դարեր շարունակ պայքար է գնացել ընդդեմ ոսոխի ամեն նետի, փամփուշտների ու ազգանվան, խմում են անհակ ցանկությամբ ու անկուշտ փորով, որ ապացույց լինեն մարդկությանը, թե չկա նրանց մեջ մի գրամ նույնիսկ այդ մարդկության կոչվածից, խմում են հասարակ մարդկանց այդ թանկ արժեքը, որի համար ցավեր են դրվել պատմության նժանին, որտեղ դեռ մանուկների աչքերը պսպղում են իրենց հայրերի վերադարձի համար, որտեղ աղջիկների աչքերում չէր տեսնի որբացած հայացք, որտեղ կանայք կիսատ չէին մնացել և որտեղ ամայի տարածքները այդքան չէին թանկացել սրտերի համար, խմում էր ազգի հաղթանակը, խմում էր անհակ, սակայն հենց այդ մեծ ումպի ժամանակ էլ խեղդվեց, ընկավ մեծ ըմվիշապը, որի ոտքերին էին թափվել այնքան դարավոր կատիլներ, որոնք լցվել էին ցավի աչքերից, խմում էր, ու էլ չկա ոսոխի երախը, փակվում է նրա փարախը, քանզի արդարության դաշինքը կնքված է հավիտենական օրենքով, աստվածային արդարության դաշինքը։ Պարսկա երեկո, թեթև զովություն, լեռներից իջնող վեհ խաղաղություն, հեռվից երևաց։ Ոսկե պսակը հանել է ահա փշե պսակով գալիս վիրավոր ու տարածվում է լեռների վրա ցավի աշունը, ալկարմիր, բոսոր, ու տիրում է չեղանակ, չեզոք, անդեմ ու տկլոր, ու էլ չկա ժամանակ, ցավ է, կսկից գլխի կոր, պատերազմ է, վատ երազմ է աննիչ ու հարց է անիչ, ու չարք է անդեմ, վաճարք է նսեմ, ուր մաղվեց ու հայը էլի մնաց հատնտիր, մնաց մենակ։ Աշխարը քնեց, ու երբ զարթնեց խոր ու անդարտ իր քնից, հայն էլի ապրեց, շնորհիվ չապրած հազարավոր արծիվների իր ծոցից։ Պատերազմ էր, վատ երազմ էր, ասաց ու էլի իր տաքուկ փափուկ գահին բազմեց, տրզեց աշխարհն անսիրտ։ Չեղանակն անցավ, հայը ձմեռեց, ու դուրս հանեց հողից նոր ծնծաղիկներ, ճերմակից հետո ճերմակով լցված։ Ինչ որ թանկ վերադարձ փաթաթվել է հոգուս ոտքերին ու ստիպում է չշարժվել տեղից, լուր սիրել հայրենիքը։
ինչ որ մի հեռվից քո կյանքագուշակ ոտնաձայներն են անդադար լսվում ու լցվում սիրտին։ Ամեն երեկո մտքովս անցնում ու մխում սրտից։ Հիմա մեզ բաժանող ժամանակը ավելի է միավորում։ Մենք չենք եղել երբեք այսքան մոտ, այսչափ շատ հեռավորության գնով։ Ճանապարհի ոլորանները, հեռվում սարերը, թիկունքում իմ սերը։ Բոլորիս հոգում մեր բարի Տերը։ Բավական են քեզ, որ երկար ապրես։ Հաղթանակը հիմա նման է մորդ, ով ոչ մի դեպքում չի ընդունի կորուստդ։ Չի ընդունի կորուստդ որպես պարտություն։ Սա մի պատմություն է։ Իմ, քո, հայրենիքի ու Աստծո մասին։ Թշնամին միայն անցանկալի հյուր է, պատերազմի չեղած մասնիկ։ Ինչ որ չասված բարի լույս կախվել է օդում, կյանքում առաջին անգամ ես չեմ նկատում, աշունը ոնց է տերևներ գունավորում պատուհանիս տակ, ապակիներից այն կողմ պատերազմ է, ապակիներից այն կողմ պատերն առանց երազ են, ու ականներ են պայթում մեր աներկինք հոգիներում, ուր խաղաղության մատնահետքերն ամայի են, ինչպես օրինեմ քեզ համար, կապույտ, առանց վրձի, առանց ներկապնակ, այս ցուրտ կտավին, որ քամոտ է թակավին, տողերս խելագարվում է մտքերիցս, բառերիցս վարոդի հոտ է գալիս, չէ, չարտասանես այդ գրողի տարած բառը, ես չեմ ուզում շրթունքներդ պատերազմոտվել, թե կարող ես, տուր ինձ երկինք անխավար, որ չսիրի արնագույնը, որ չբացվեն սևի համար ծաղիկները, մեղուն արյունից նեկտար չի կամում, ես բոլոր չվերադարձները տալիս եմ քամում, արի, որովհետև առանց քեզ ապրած օրերը ոչ մի կերպ չեն տեղավորվում օրացույցումս, արի, քեզ հետ բերելով մի բուր խաղաղությունս։ Ինձ սովորեցրու հավատալ։ Այսքան ցավի ու կորուստներից հետո սովորեցրու հավատալ, որ աշխարհի վրա անդամալույց արդարությունը դեռ կա։ Ու մի օր կքայլի, կաղ խիղճը կզարթնի ու կքայլի խղճով։ Սովորեցրու հավատալ, որ նրանց աչքերը, որ փայլում էին սիրելիին նայելիս, հիմա փակվել են, բայց լույսը չեն կորցրել։ Սովորեցրու հավատալ, որ արցունքները մայրերի մի օր չորանալու են ու ցավը բթանալու է։ Սովորեցրու հավատալ, որ հաղթանակն այս այրյան գնով վաստակած մեր հոգիներում պարտություն չի դառնալու։ Սովորեցրու հավատալ, որ ցավից ու վերքից հազար տեղով խոցված մեր սիրտը մի օր նորից է նորոգվելու։ Սովորեցրու հավատալ, որ ավեր մեր սուրբ վանքում վերքը սրտում դողացող մատները մեր երկինք պարզած ու հայր մեր կանչելով Տերը կլսի ու իր զավակներին անտեր չի թողնի։ Անհավատ ու հիվանդ հոգով դու ինձ հավատալ սովորեցրու այսքան արցունքներից հետո։ Ու ես կերթվեմ հավերժ հավատալ, որ հրաշքներ լինում են, և որ վերևում երկնքի խաղաղությունը իրական է, ոչ թե ձևական։ Մարդիկ, թե կարող եք ինձ նվիրեք նոր բառերով մի բառարան, որ ամոքեմ ցավն աշխարհի, թե կարող եք ինձ նվիրեք մի բառարան, ուր կթրծեմ ու կանիծեմ այս ողջ տարի, վշտի մի պարկ։ Մարդիկ, թե կարող եք նվիրեք ինձ մի նոր, այս բարդ ու անսիրտ, ապտակված ու բիրտ, խաշված օրերից չեպված մի սիրտ։ Մարդիկ,
թե կարող եք ինձ նվիրեք համբերություն, որ համբերի չարքի համբույրի տեղատարափին ու արթնանա բարու ափին։ Մարդիկ, թե կարող եք ինձ նվիրեք անդիմակ ժպիտ, անարցունք աչքեր, չծնկած ոտքեր։ Մարդիկ, ախր չեք կարող, գիտեմ, վաղուց արդեն բոլորիս բոլոր ընծաները սպառվել են, թե կարող եմ միակ բանը ձեզ նվիրել, երկու ձեռքս է, առ Աստված։ Ես քեզ լռեցի ու դու խոսել սկսեցիր։ Քեզ անջատեցի մարտերից ու դու մենակ մարդ մենամարտ սկսեցիր քո այս մտքերում։ Քեզ հաղթել չկարողացան ու դու պարտվել բառը բառարաններից ջնջեցիր։ Քո արյան հոսքի դիմաց արգելքներ դնել չկարողացան ու դու քո անունը զինվոր դրեցիր։ Քո երազներում նույնիսկ թշնամին ոչ մի տարածք չգրավեց ու դու սկսեցիր թշնամիներ չտեսնել այնտեղ։ Քո դիմաց կանգնած նույնիսկ սատանան վիրավորվեց ու դու սկսեցիր Աստծո երկսայրի սուրը սիրել անվերջով։ Վերջապես քո դիմաց ողջ մարդկությունը սկսեց պարտվել ու դու հայ բենարանը իրենց դեմը որպես դատապաշտպան դրեցիր։ Ազգիդ էլ դատավոր կարգեցիր, որ ամբողջ աշխարհը իմանա, թե հայն է սա, հայ զինվորն է սա։ Եթե այդ օրն անսպասելի չտաղարձյունը, եթե իրար վրա դարսված ու սպիտակ փաթիլների ֆոնին տղերքն այդքան տեսանելի չլինեին, այդ չարաբաստիկ պատերազմի 4-րդ լուսաբացն անհրամանատար էր լինելու էր ձյան մեջ թաղված ու անարև, սպիտակ ձյան վրա կյանքը սև էր լինելու այդ օրը։ Վիգենն արնաթաթախ ու մի ոտքով առաջ էր գնում։ Տեսնես գիտեր, որ կես եղած ու անհրամանատար իրենց ջոկատը ոչ թուրքի, ոչ էլ նույնիսկ ազերիի դեմ է կռվում։ Տեսնես գիտեր, որ անունով այդ ճակատամարտում միայն կռվող տղերքի ճակատն էր բաց, որովհետև ոչ մի թշնամի առճակատման չէր եկել։ Տեսնես գիտեր, որ պետք չէր այդ ռումբերի տարափի տակ մտահոգվելու վատ զգալ, որ կարմրեցնում է սպիտակ ձյունը։ Կես եղած ու անհրամանատար այդ ջոկատում ոչ ոք անվերք չէր մնացել ու կապ չուներ, թե հետո ում ինչ դիագնոզ էր բաժին ընկնելու, որովհետև բոլորն էլ սրտից էին վիրավոր։ Որովհետև գուցե այդ արյունը, որ կարմրեցնում էր սպիտակ ու փափուկ ձյունը, տղերքի սրտից էր գալիս, ու ինչ ոգեղեն էին կռվում այդ տղերքը։ Թքած ունենալով ամեն տեսակ ներքին ու արտաքին թշնամիների, փաստաթղթերի ու ազդեցիկ ձայների կոչերի վրա։ Ու ինչ ճիշտ էին տղերքը։ Մերը չգիտեմ տղերքի հայրենիքը ոչ թուղթութանակ էր ճանաչում, ոչ էլ օգնություն դեսուդենից։ Վիգենի կտոր եղած մարմինը ընկերները մի կերպ դասավորել էին խրամատում ու հող լցրել վրան։ Ու տղերքից մեկը, որ քահանա էր, հոգեհանգստի արարողություն էր կատարել ընկերոջ համար։ Ու հիմա երբ եռաբլուրում ասեղ գցելու տեղ չկա, երբ Վիգենի բաժին խրամատն էլ են տարել այնտեղ, հիմա երբ տղերքի պարզ ճակատներից բացի ուրիշ բան չտեսած ճակատամարտն ավարտվել է, էլի ձյուն է գալիս։ Հիմա բոլոր տղերքն իրենց փոքր խրամատներում են միայն թե ելք չկա այդ փոսերից։ Եթե միայն այդ լուսաբացն անհրամանատար չլիներ։ Եթե միայն այդ օրն անսպասելի չտեղար ձյունը։